Մարտի 4-ին ոստիկանության բազումի բաժնում շորթման վերաբերյալ օպերատիվ տվյալներ էին ստացվել։ Մասնավորապես Վանաձորի սուպերմարկետներից մեկի 30-ամյա մենեջերը Փետրվարի 13-ին բռնել էր խանութից խաղսրավենիկ գողացած ancıփահաց աղճիկների։ Բռնություն գործադրելով՝ տարել սուպերմարկետի պահեստ եւ ապօրինի ձերկելով ազատությունից նրանց կամքին հակառակ պահել այնտեղ։ Թղամարտը զանգելու կանչել էր ancıփահացների մայրերին։ Նրանցից պահանջել էր 1000 AMD դոլար ոստիկանությանը չհայտնելու եւ իրենց եր մասին արատավորող տեղեկություններ չտարածել ու դիմաց։ Կանայք հայտնել էին, որ գտնվում են սոցիալական ծանր վիճակում, ապա համաձայնության եկել, որ յուրաքանչյուրը մենեջերին ամսական mass mass-ը վճարի 100.000 դրամ։ Օպերատիվ տեղեկությունները ինստացվել նաև որ 30-ամյա մենեջերը པարբերաբար զանգում էր կանանց եւ փողը պահանջում։ Բազումի բաժնի ցառայողները համագործակցելով ոստիկանության Լոռու մարզային ու փորձագիտական վարչությունների ցառայողների հետ ձեռնարկեցին անհրաժեշտ օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Արդյունքում մարտի 4-ին ժամը 16:55-ին Գինը փորձագետների կողմից նախապես մշակված 60000 դրամը Վանաձոր քաղաքի Տիգրան Մեծի Պողոտայում փոխանցել է Սուպերմարկետի 29-ի ամя տնորենին մենեջերի իմացությամբ եւ թույլտվությամբ։ Лесэ, лесэ мне 60.000 баնը մանն ու անն։ О, всё на всё мне։ Всё, ну, что мы поймո? 60.000 баն չեմ։ Ինչ ես։ 100.000 վիճակի չեմ։ Ես 60.000 բենիզ մանցս աշխանտամ դամի տաշանեմ տալի ես ցես։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառման արդյունքում ժամը 17:06-ին սուպերմարկետի Տնորենն ու Նրա հայրը մեքենայով հանձերz բերման են ընթարկվել ոստիկանության բազ ու մի բաժին։ Ժամը 17:20-ին Վանաձորի Շինարարների փողոցում հայտնաբերվել եւ բերմանը ընթարկվել նաեւ մենեջերը։ Տնորենի անձնական խուզարկությամբ ուլտրամանուշակագույն լույսի կիրառմամբ արդյունքում նրա зерքերի եւ հակուստի վրա հայտնաբերվել են քիմիական փոշու հետքեր։ Նախնական քննությամբ պարզվել է որ մարտի 3-ին մյուս հնչապահ آسی մ սուպերմարկետի պահեստում մենեջերի պահանջով 15000 դրամեր տվել եւ պայմանավորվել որ հաջորդ ամիս նપાસ դառնալուց հետո կրկին փող կտա մենեջերի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել են կաթուցիչներ, մոխրանման հետքերով գախնի փականով դանակ եւ ծղախոտի դուպ, որի մեջ եղել է մարիհուանայի նմանող զանգվածով փաթեթ խուզարկվել է նաեւ մերսեդես մագնիշի ավտոմեքենան հայտնաբերվել է շորթում գրառմամբ 60000 դրամը հարուցված քրյական գործի նախաքննությունը շարունակվում է Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռով։